Մարզայինի եթերում լրատվության ժամը, տաղավարում աշխատում է Հերմինե Յավրյանը, բարև ձեզ։ Լոռու մարզպետարանում կայացել է հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հանձնաժողովի հերթական նիստը։ Հաշմանդամություն ունեցող անձիկ նոր հաջողություններ են գրանցել սպորտի ոլորտում և ոչ միայն։ Նիստի այս և օրակարգային մյուս թեմաներին ծանոթացել է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզում կենսաթոշակառուների թիվը 52120-ից նվազել ու դարձել է 50874։ 1246 թոշակ ստացողների չափով նվազել է թիվը, որը կազմում է պետ բյուջեի, այսինքն 42 միլիոն պատրաստել ֆինանսավորման ամենամասն։ Լոռու մարզպետարանում հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը հերթական նիստ ներկումար է, որը վարում էր մարզի ղեկավարը։ Հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ թվային պատկերի մասին խոսեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Հաշմանդամություն ունեցող անձանց պետք է ասել, որ նրանց թիվն էլ էի չէ, 19,382-ից թիվը իջել է 18,449-ը, 933 հաշմանդամություն ունեցող անձինք թվականակով նվազել են, որից 30-ը առաջի խմբի, 467-ը երկրորդ խմբի, երրորդը 424, 12-ը մանկուց հաշմանդամ։ Ուրեմն ծնողազուրկ երեխաների բարական նույնպես թիվը նվազել է 2307-ը, 2016-ը, 291 ծնողազուրկ երեխաների Ջաղինյանը նշեց նաև, որ վերլուծությունը փաստում է այն մասին, որ թվային պատկերը փոխվել է բժշկասոցիալական փորձաքննության չափորոշիչների փոփոխման հետ կապված։ Լոռու մարզի հատուկ դպրոցների վերակազմակերպման գործընթացի և 2017-ի սեպտեմբերից դպրոցներում ներառական կրթության անցնելու մասին խոսեց աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, վերջինը շեշտեց, որ մարզում գործող հատուկ դպրոցները վերակազմակերպման արդյունքում դառնալու են հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոններ։ Երեք կենտրոններում մենք ունենք 108 երեխա և այս 108 երեխաները արդեն իսկ կենտրոններից պետք է վերադառնան իրենց ընտանիքներ։ Ես ուղղակի նաև ասեմ, որ այս երեխաներից 26-ը տնային ուսուցման երեխաներ են, 22-ը վանաձորի հատուկ դպրոցից և 4-ը սպիտակի հատուկ դպրոցից, որոնք այս առումով ամենախոցելի հատվածն են կազմում։ Ճիշտ է, գնահատման առումով արդեն իսկ վերանայվել է մեր երկու գնահատման համակարգը և մենք ասում ենք նոր գնահատման կարգի, բայց մինչև այդ լինելու են բավականին ոչ խնդիրներ, հեշտ չի լինելու այս պրոցեսը, որովհետև մենք գործ ունենք սոցիալապես անապահով ընտանիքների հետ և գործ ունենք կարիքներով երեխաների հետ։ Չնայած դպրոցներում կան հատուկ մանկավարժներ, բայց այս առումով խնդիրներ այնուամենայնիվ կան ունեղ մասնագետների բաց կա։ Մարզի ղեկավարը կրթության գիտության նախարարության հետ ձեռք է բերել պայմանավորվածություն այն մասին, որ Վանաձորի պետական համալսարանն ունենա մագիստրատուրա հատուկ կրթության մասնագետների վերապատրաստելու նպատակով, բայց դա ավելի ուշ կլինի, ասում է Սարգսյան, իսկ աշնան առաջին ամիսներին փոխկապակցված համագործակցությունը կփորձի լուծել առաջացած խնդիրները։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովում հաջորդ օրակարգային հարցը 2-ից մինչև 18 տարեկան երեխաների կենսագործունեության մասնակցության և միջավայրային գործոնների գնահատման մեթոդական ուղեցույցն էր ներկայացնում։ Բավականի մեր կազմակերպությունը դրամաշնորհել է, այսպես ասել, հաղթահարել շեմը դրամաշնորհի, որի արդյունքում պատրաստվում է ստեղծել կարիք փոքրիկ արտադրություն, որտեղ կաշխատեն սոցիալապես անապահով ընտանիքների ներկայացուցիչներ և հաշմանդամություն ունեցող անձինք։ Թվով 5 հաշմանդամություն ունեցող անձինք և սոցիալապես անապահով ընտանիքներից ներկայացուցիչներ ներկապային ուսուցանվում են մեզ մոտ։ Ծավալել ենք 4 հիմնական ապրանքատեսակներ՝ մանկական ոգնոցներ, մանկական ամբողջական սպիտակեր են, դեկորատիվ բացեր, ավանդական հայկական տիկնիկներ։ Իսկ Եվրոպական Միության աջակցությամբ իրականացվող համայնքային զարգացման սոցիալական ծառայություն միջոցով ծրագրի ու դրա կազմակերպության կողմից 2017-ի իրականացված աշխատանքների մասին խոսեց հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ հասարակական կազմակերպության նախագահ Անուշ Ասլանյանը, ով մանրամասն ներկայացրեց իրենց կողմից կատարած աշխատանքները, շնորհակալություն հայտնելով նաև աջակիցներին, ովքեր իրենց նախաձեռնություններին սատարելուց անմասն չեն մնացել դեմս Լոռու մարզպետի։ Անուշ Ասլանյանն իրեն ձեռնարկության ծրագրի խորհրդանիշ հանդիսացող շապիկ հանձնեց Լոռու մարզպետին լավագույն մարզպետին գրությամբ։ Հիմա երևի հա։
սայլակների եւ անկախ պետությունների համագործակցության երկրների արտադրության կամ դրանք համարժեք լսողական սարքերի ձեռքբերման համար պետական հավաստագրերի տրամադրման ու դրանց գնային արժեքի որոշման կարգի մասին էլ խոսեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Իսկ լավագույն մարզական ընտանիքում գրացած հաջողություններ նորակարգի վերջին կետում էր Լորեցին Ազարյանների ընտանիքը դարձյալ բարձր է պահել մարզի անունը։ Ասեմ, որ հայերի մասնակցությունը ունեցան երրորդ տարին անուններ ճանաչելով հաղթող, և այս մարզաձևերից հինգում հաղթող ճանաչվեցին, մեկ երրորդ տեղ գրավեցին։ Ներմուծ իրականում ես պարտավորական ժամանակ ներկա ու չեք պատկերացնի ինչ պարտությամբ էի նստած, որ մեր մարզը ներկայացնում պարտադրական ընտանիքը 6 ձևերից հինգում առաջին եղավ, ընդհանուր թիմային հաշվարկով էլ առաջին եղավ և արդեն երրորդ տարի։ Եվ բոլորը գիտեք, որ եթե Նազարյանների ընտանիքը կա, ուրեմն ուղին մարդը։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը քննարկեց նաև այլ հարցեր։ Անետ Կարպետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մարտակերտի ուղությամբ 2014 թվականի օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը հակառակորդի ձեռնարկած հետախուզադի վերսիոն ներթափանցման փորձը կասեցնելու գործն ու դիրքի պաշտպանությունը վստահված էր Զորիկ Գևորքյանին և նրա ենթակայության տակ ծառայող զինվորներին։ Զորիկը պատվով կատարեց իր առջև դրված առաջադրանքը՝ արիության օրինակ թողնելով զինակիցներին։ 3 տարի անց Վանաձորում խնկարկել են քաչ մարտիկի հիշատակը։ Գոհար Մովսիսյանն է պատմում։ Հայը պետք է պայքարի, սենքով պայքարի։ Նա այդպես էլ արեց, պայքարեց հերոսաբար մինչև վերջին շունչը։ Նա կանխեց Մարտակերտի ուղությամբ ձեռնարկված դիվերսիան և անմահացավ։ Խոսքը 2014 թվականի օգոստոսի 1-ի լույս 2-ի գիշերը հակառակորդի հետախուզադիվերսիոն ներթափանցման փորձը կասեցնելիս արիապար զոհված Զորիկ Գևորքյանի մասին է։ Ծառայության ընթացքում երիտասարդ հետախույզ Զորիկին տրվել էր անորսալի միայնակ գայլ ռազմանունը։ Պատճառն այն էր, որ Զորիկը հաճախ էր մարտական առաջադրանքը կատարելիս միայնակ որսի դուրս եկել, փնտրվել թշնամու կողմից և քանիցս դարանի մեջ ընկնելով անվնաս հեռացել կատարելով մարտական առաջադրանքը։ Պատերազմը լռել, պարոնակ սպաներ, կռիվը ձեր սակայն չի ավարտվի, քանի դեռ խաղաղ չէ հոգիները ձեր, օրենքը չգրված տանում է մարտի։ Զորիկ Գևորքյանի հերոսացման երրորդ տարելիցին հարազատները, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչները, ընկերներն ու բոլոր ճանաչողները այցելեցին Վանաձորի զինվորական Պանթեոն, ծաղիկներ խոնարելով հերոսի անմահ հիշատակին։ Կատարվեց նաև հոգեհանգստյան կարգ։ Զորիկ Գևորքյանի հիշատակին նվիրված միջոցառում տեղի ունեցավ Վանաձորի զինավանինքից ամենափրկիչ զորավոր մատուռում։ Զորիկը մեծացել է զինվորականի ընտանիքում, մանկուցսեր ու հետաքրքրություն ցուցաբերել ռազմական գործի նկատմամբ։ Պատահական չի, որ նա էլ որոշեց հորպես ընտրել զինվորականի ուղին, հպարտությամբ նշում է քույրը Անի Գևորքյանը։ Այսօր հպարտության օր է և միջոցառումը պատահական չէ, որ հենց այսօրն է կազմակերպված, որովհետև Զորիկը կենթանի է մեզնից առավել, ինձնից, ձեզնից առավել, ինքը կա, ինքը ապրում է, և սա միֆ չի, ես ապրում եմ հենց այդ գաղափարով, ինքը հաղթել է պատերազմ, այսօր հաղթանակի օր է, ադրբեջանցին չկարողացավ գրավել Մարտակերտը, չկարողացավ մեծ թվով զոհեր մեզ տալ, Զորիկը հաղթեց, մենք այսօր պիտի տոնենք։ Մենք մի խումբ որդեգուրուս մայրերով այսօր մեր սիրո և խոնարհումն է, մեր սերն ու խոնարհումն ենք բերել Վանաձորցի մեր հերոսին Զորիկ Գևորքյանին, իր սրբասուրբ մայրիկին, քրոջը և հորը, և պիտի ասել, որ սա բացառապես իհարկե ինձ համար մեծ պատիվ է գտնվելու հերոսի ընտանիքի կողքին, պիտի
նշեմ նաև, որ իմ որդին Արմեն Հովանեսյանը եւ Զորի Գևորքյանը ծառայել են նույն զորամասում։ Ես իհարկե իրեն չեմ տեսել, չեմ ճանաչել, բայց իմ որդին եւ Զորիկը միասին ծառայել են եւ ճանաչել են միմյանց եւ հերոսաբար նահատակվել են երկուսն էլ։ Տակավին հայր չդարձած Զորիկը հայրություն էր անում իր հրամանատարության տակ գտնվող զինվորներին, ասում են ծառայակիցների ծնողները եւ հավելում։ Զորիկն այսօր ոչ միայն իր ծնողների, այլ մի ամբողջ ժողովրդի որդին է, որին հիշում են, որով հպարտանում են, որի շնորհիվ ապրում են ու որին օրհնում են։ Բայց մնաց մեզ հետ անունը հաղթողի։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոսալյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վերջին շրջանում Ֆորտունա հեռուստաընկերություն դժգոհություններ են ստացվում կապված աղբանության վարձավճարների մարման օրվանից շմկետանց պարտավորությունների դեպքում տուգանքների կիրառման հետ։ Նրանք, ովքեր սովորության համաձայն տարեվերջին են կատարում վճարումները, նշում են, որ առանց զգուշացման իրենց վճարների վրա լրացուցիչ գումարներ են ավելանում, իսկ տարեվերջին վճարի չափը կարող է կրկնապատկված լինել։ Որքանով է սարօրինական, պարզել է մեր նկարահանող խումբը։ Ամեն ինչ օրենքի շրջանակներում է և նախկինում չի կիրառվել, բայց օրենքը քանի որ փոփոխվել է անցած տարվանից 16 թվականից սկսվել է արդեն կիրառության մեջ մտնել։ Վանաձորի քաղաքապետարանի եկամուտների հավաքագրման, առևտրի և տրանսպորտը համակարգող բաժնի պետի պաշտոնակատար Վահագն Դավիթավյանի խոսքով, աղբանության վարձավճարի փոփոխությունն ավականու կողմից հաստատվել է դեռ 2015 թվականի դեկտեմբեր ամսից։ Օրենքի տույժերի մասով հերթական փոփոխությունը կատարվել է 2016-ի հոկտեմբերից, տարածվելով նաև սեպտեմբերի պարտքերի վրա։ Համաձայն որի տուգանքի կիրառումը սկսվում է հաջորդ ամսվա 15-ից, մինչ այդ օրը պարտքը չմարելու դեպքում ծրագիրը յուրաքանչյուր օրվա համար կազմում է տոկոսային չափաբաժին։ Նշված ժամանակահատվածից ուշացնելու պարագայում յուրաքանչյուր ժամկետանց օրվա համար 0.15 ուրեմն տոկոս տուժ պետք է կիրառվի, բայց ոչ ավել, քան 180 օրվա հաշվարկով։ Արդեն գիրառության մեջ դրված փորձն իր արդյունավետությունը հասցրել է, ցույց տալ, ասում է Վահագն Դավիթավյանը, մարդիկ այսպես ավելի պարտաճանաչ կդառնան, ոչ ոք չի ցանկանա ավել գումար վճարել, եկամուտների հավաքագրումն էլ պատշաճ կերպով կկատարվի։ Տուժի կիրառման պարագայում շատ մարդիկ են սկսել հետաքրքրվել, հա, տվյալ թե ինչպես է կիրառվում, երբանից է կիրառվել, և մարդիկ սկսել են, եթե ձեր նշած տարբերակով տարեվերջին վճարելու փոխարեն սկսել են արդեն յուրաքանչյուր ամսվա վերջ վճարել, հա, կամ հաջորդող ամսվա մինչև ամսի 15-ը, կամ նախապես մի քանի ամսվա վճար վճարել նախապես։ Եվս մեկ նրբություն, տույժը չի կիրառվում նախորդ տարիների պարտքերի վրա, սակայն դրան զիմած մասնակի վճարումներ կատարելը եւս տուգանքներից չի ազատում, մինչ մարվում է բուն կամ հին պարտքը, տոկոսները կուտակվում են նոր գումարի վրա։ Այն օրվանից, երբ որ սկսվել է արդեն տույժը կիրառվել, պարբերաբար բոլորին տեղեկացրել են, որովհետև իրենց աշխատանքի բնույթն է դա, և այստեղ, երբ որ ինչ-որ մի ամիս աշխատակիցը գնում է և պետք է գումար գանձի համապատասխանաբար ժամանակահատվածի համար, մարդկանց մոտ ի սկզբանե հարց է առաջանում, թե գումարը ինչի չի X գումար, այլ X + Y է։ Այնպես որ նաև մեր աշխատակիցների միջոցով են կատարվել, հիմա կան մարդիկ, միգուցե տեղյակ չեն, չեմ կարող ասել, ամեն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության օրենքներն են փոփոխվում, իրազեկումը պատշաճ կերպով կատարվում է ընդունող մարմնի կողմից և հրատարակող։ Օրենքի չիմացությունը դեռևս չի ազատում պարտավորություններից։ Մենք հետևողականորեն աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի չվճարող մարդկանց հորդորենք ծանոթելու միջոցով, զգուշացնելու միջոցով, որպեսզի բերեն իրենց պարտավորվածությունները կատարեն, և այն դեպքերում, երբ որ արդեն հնարավոր չէ շփման միջոցով և քաղաքակիրթ այլ տարբերակների միջոցով գանձում իրականացնել, արդեն համապատասխանաբար զբաղվում է քաղաքապետարանի իրավաբանական բաժինը, և ըստ օրենքի, հա, սկսվում է ապարքների, հա, գանձման պրոցեսը։ Վերադառնալով իրազեկման խնդրին, քաղաքապետարանից նշում են, որ թե վարձավճարը գանձող անձանց, թե կայքի միջոցով իրազեկում կատարվել է։ Քաղաքացիների շրջանում սակայն անորոշություն է, լսել են, որ կարող են տուգանվել, բայց թե երբ կամ որքան, հստակ չգիտի ոչ ոք։ Հստակ է միայն այն, որ մեծամասամբ կողմ են կարգու կանոնի կիրառմանը, օրենքի առջև հավասար պետք է լինեն բոլորը։ Ես իթու չեմ տվել, մեր տանը հենց օրենք չկա։ Թոշակառու ենք, սկզբի փողերը հենց ստանում ենք, վարձավճարները բոլորը մուծում ենք, որ մնացողն ավա։ Մնացողը ոնց կարում ենք մենք ապրում։
Հա, մի գրել են, դու ըստ կիրառվում են, ճիշտ են արել, պետք է շատ խիստացնեն։ Եթե եղել է, որ ձեր հետ դուք են կիրառվի։ Ոչ։ Իսկ տեղյակ եք, որ նման բան կա։ Ոչ, տեղյակ չեմ։ Տեղյակ եմ ես։ Հունվարին ամբողջ տարին փակում են։ Գիտեմ, որ ասում են, որ պետք է դուգանվեն, բայց թե դուգանվում են, թե չէ, չգիտեմ։ Իրականացնում են, թե չէ, չգիտեմ։ Քանի փողերս չեմ ծախսել, Ազիր ջան, մուծեմ, որ նոր մնացածը տանեմ ծախսեմ։ Սա նոր է երևի այս որոշումը։ Մենք տեղյակ չենք այդ, որ դուգանքներ կա։ Ես ամեն ամիս վճարում եմ, ուշացում չի լինում այս դեպքում, դրա համար տեղյակ չեմ երևի թե։ Բայց չէին էլ իրազեկել։ Չէ։ Իմաց են լսել եմ, թաղում էի խոսում։ Մենք ամեն ամիս մի բան էլ ավել ենք մուծ։ Երբևէ կիրառվել է ձեր նկատմամբ։ Ոչ, որովհետև ես մի տարվա ամբողջ տարբանը մի անգամից մուծում եմ։ Իսկ որակից կոհեք ախտանության։ Հիմա ոչինչ, էլիտ քան չէ, բայց ոչինչ, հիմա ոչինչ։ Նախկինում լավ չէր։ Նախկինում հեչ լավ չէր։ Մենք քաղաքացիներս բողոքում ենք, որ թաղամասերում աղբի ավտոներ չեն գալու։ Մենք օրինակ շատ հեռու է մեր տեղը, որ մենք տանենք աղթափենք։ Ո՞ր թաղամասը եք ապրում։ Աղայանը։ Աղայանի վրա տանում եք, հասցնում կինոյի մոտ։ Այսուհանդերձ հորդոր եւ կոչ բոլոր բնակիչներին՝ տույժերից ու տուգանքներից խուսափելու համար ժամանակին կատարել կոմունալ վճարումները։ Հերմինե Յավրյանը, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա իրադարձային պատկերն այսպիսին էր, հաջորդիվ առաջարկում եմ ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում օգոստոսի 4-ից 8-ը սպասվում է առանց տեղոների եղանակ, քամին հարավ-արևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով, օդի միջին օրական ջերմաստիճանը շարունակում է բարձր մնալ նորմայից 5-ից 6 աստիճանով։ Արևահարևությունից խուսափելու համար խորհուրդ է տրվում ժամը 11-ից 17 ընկած ժամանակահատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Այժմ օգոստոսի 4-ին Լոռու մարզում սպասվող ջերմաստիճանի մասին։ Դաշիրում կդիտվի գիշերը 15, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Ալավերդիում կշարունակի պահպանվել 20-ից մինչև 31 աստիճան տաքությունը։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 17-ից մինչև 31 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է գիշերը 16, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Վանաձորում օգոստոսի 4-ին կշարունակի պահպանվել մարզում ամենաբարձր 21-ից մինչև 33 աստիճան տաքությունը։ Երևանում կանխատեսվում է նվազագույնը 25, իսկ առավելագույնը 38 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում կզգացվի արևի բացարձակ իշխանությունը։ Եղանակը չի ընձեռնի հովանալու ոչ մի հնարավորություն, մնում է միայն խուսափել ցերեկային ժամերին արևի ճառագայթների տակ գտնվելուց։ Մեքսիկական ծոցի հատակին հայտնաբերվել է աշխարհում ամենամեծ մեռյալ գոտիներից մեկը։ Էկոլոգիական նման աղետի գլխավոր մեղավորներն են ամերիկյան գյուղատնտեսական, հատկապես միստ արտադրող ընկերությունները, որոնք շրջանն աղտոտում են նիտրատներով։ Վերջին տարվա ընթացքում ազոտային աղտոտիչների ծավալը գերազանցել է 500,000 տոննան, ինչը շատ ավելին է, քան նավթային վթարի հետևանքները։ Բնապահպանները կոչ են անում գյուղատնտեսներին և ոչ միայն ամերիկյան ընտրել այնպիսի կերեր և պահարտանյութեր, որոնք քիչ վտանգ են ներկայացնում շրջակա միջավայրի համար, քանի որ երկրագնդին հասցվող վնասները անվերականգնելի են։ Պահպանենք մեր ընդհանուր տան մաքրությունը երկրագնդի բոլոր անկյուններում, չէ՞ որ այն բոլորինս է։ Ցտեսություն։